Վայելիր Գյումրի էքստրա գարեջուրը և ստացիր հնարավորություն շահելու բազմաթիվ մրցանակներ Տոտո Գեյմինգից։ Իմ հյուրն է սիրելի հեռուստադիտողներ, Շմերժիր Սերժին նախաձեռնության համակարգողներից քաղաքագետ Արմեն Գրիգորյանը, բարի երեկո։ Շատ ուրախ եմ, անչափ ուրախ եմ, որ ընդունեցիք հրավերը եւ եկաք։ Այս ամենը շատ ոգևորող է եւ սովորաբար այսպիսի մեծամասշտաբ իրադարձությունները մարդկանց կյանքում, իսկ այս իրադարձությունը ոչ թե եւ ժողովրդի կյանքում է իրադարձություն, ամեն մեկիս կյանքում առանձին կարծես մի մեծ իրադարձություն լինի, դրանք ծնում են նաև լեգենդներ, տարբեր տեսակի խոսակցություններ, ասեկոսեներ եւ թերևս հենց դա է պատճառը, որ ես այսօր ուզում եի ձեզ հետ զրուցել մի շարք հարցեր հավաքելով, ոչ թե ինքս հավաքելով, այլ երևի մարդիկ իրենց համար ճանաչելի է հայտնի մարդկանց դեմքերը, ովքեր որ հիմնականում այսպես եւս բղավում են, իրենց ասոցացնում են պայքարի հետ ու գալիս են սկսում են այնպիսի հարցեր տալ, գրել, զանգահարել, անընդհատ փողոցում տեսնել, ու այդ հարցերը արդեն ընդհանուր առմամբ հավաքագրված ինձ մոտ են եւ ես կցանկանայի անպայման այդ հարցերի մասին խոսել։ Բայց սկսենք այն կետից, այս ընթացքում բազմաթիվ հարցազրույցներ իհարկե տեսել եք, բայց հաշվի առնելով լսարանների տարբերությունները եւս մեկ անգամ փոքրիկ այսպես անդրադարձ կատարենք, պայքարը ինչպես սկսվեց։ Ինչը դրդեց այդ պայքարին։ Ահագին բաներ դրդեցին, նախ շատերս հասկանում ենք, որ Սերժ Սարգսյանը ձախողել է ու մենք կանգնած ենք այնպիսի իրավիճակում, որ մեզ փոփոխություններ են պետք ու Սերժ Սարգսյանի երրորդ ժամկետի հայտ ներկայացնելը մեծ վտանգ էր ներկայացնում Հայաստանի համար եւ շատերի մոտ այդ մտահոգությունը կար։ Ես եւ իմ գոլեգան նախաձեռնեցինք այսպես կոչված 5 գվարդիայի քաղաքացիական հասարակության հետ հանդիպանի հիմնականում բացական էր պատասխանը, որ դժվար է լինել, չեն կարողանալու այսպեսի ինչ որ բան անենք։ Դա եղել է մարտի 1-ին, հիշում եմ։ Շատ լավ, ցերեկն էր հանդիպումը տեղի ունեցավ, բայց ոչ մեկ հիմնականում չարձագանքեցին։ Մի մասը կներեք արձագանքեցին, մի մասը ասեցին հնարավոր չի։ Երեկոյան, քանի որ մարտի 1-ի երթն էլ կար, ընկերներս մասնակցել էին, ես ավելի ուշ միանում եմ ընկերներից, գնացել նստել ենք, տենց խոսելու ընդհանուր քաղաքական թեմաներից։ Ես երիտասարդներին եմ առաջարկում, որ մենք ինչ-որ մի բան պետք է կատարենք, որովհետև դժվարին իրավիճակ կամ մեծ մարտահրավերներ կա, դե քանի որ երիտասարդները ավելի ավյունով են, ավելի մեծ էներգիա կա ու խնդություն ավելի շատ է, քան ռացիոնալ ավելի տարիքով մտածողների մոտ, ասեցին, եկեք այս խնդությունն էլ փորձենք։ Դե մենք նաև խմբի մի մասը պայքարել էր սահմանադրական փոփոխությունների ժամանակ, երբ որ եղել է չեք անցկացնի նախաձեռնություն, եւ այսպես մարդիկ նաև տրամաբանական շարունակություն էին տեսնում։ Հիմնականում Մերժիր Սերժինը այդպես է ստեղծել, ու նաև ինչ որ մի բան մենք գիտենք, որ արդեն կա Իմ քայլը նախաձեռնությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, իրենք էլ պլաններ ունեն, դա էլ ինչ որ ման տվեց, որ հնարավոր է դաշտում էլի խաղացողներ են լինելու, նաև կար Հանուն Հայաստան պետության ճակատը, որը եւս նախաձեռնությունով էր հանդես եկել, ու այդպես որոշեցինք մտածում ոչ թե միավորվել։ Դրանք առանձին նախաձեռնություններ էին, ուղղակի չգիտես ինչու միաժամանակ էին, հա։ Դե բնականաբար ինչքան մոտիկացավ, այնքան այդ նախաձեռնությունները այսպես ասած ավելի շատ ասպարեզում երևացին, բայց մինչև այդ բնականաբար իրենք գոյություն են ունեցել ու շատերի մտքում դա եղել է։ Ես կարծում եմ սա նաև ստացվել է, որովհետև բազմաթիվ մարդիկ սրա մասին երազել են։ Պարզապես փորձերն են մի քիչ շատերը մտավախություն ունեն, որ ձախեն, որովհետև մեր առաջին երթի ժամանակ 150 մարդ է եղել ու մեզ բոլորը մեղադրում էին, որ սա ավելի վտանգավոր է, որովհետև եթե դու 150 մարդով դուրս ես գալիս դեմ, դա նշանակում որ հետագայում ցույց է տալ, որ ընդհանրապես 150 մարդ է դեմ Սերժ Սարգսյանին ու դրանով մենք ավելի շատ ենք լեգիտիմացնում, բայց մենք այդ խոսքերը մի կողմ դրեցինք այդ քննադատություն, որտեղ մտածեցինք, որ դա սխալ է։ Նույնիսկ 150 հոգի, եթե պետք լինի փողոցում կանգնել, մենք կանգնելու ենք։ Կապ չունի քանի հոգով ես կանգնում, մենք մտածել ենք, որ կարևոր է կանգնել սկզբունքների համար, այլ ոչ թե քանի հոգով են կանգնում ու նաև ընդհանուր մոտեցում կար, որ հասարակությունում կա պահանջ սրա ու մենք գնացինք այդ քայլին ու ստացվեց նաև ուժերը համատեղելով։ Պատկերացնում եք արդյոք այս արդյունքները, այս ընթացքը, թե շարունակալ էր ձեզ համար։ Շատ անկեղծության դեպքում կարելի ասել սա ընդհանրապես երազանք է։
եթե ժամանակ մեզնից որևէ մեկ ասես սա հնարավոր է, բնականաբար գժի տեղ էին դնելու ու իզոլացնելու էին հասարակությունից, նույնիսկ եթե եթերում մի երկու անգամ պատմեինք, որ հենց այսպես է լինելու, եթեր մեզ չէին տալու զվացին, որտեղ բոլորը մտածել են, որ գիժեն այս մարդիկ գժություն չի կարելի մտածել, հա, բայց մեր իրացիոնալությունը մեզ բերեց ավելի շատ ռացիոնալ դաշտ, քան այն մարդիկ, ովքեր ռացիոնալ մտածեցին ու արդյունքը ստացվեց իրացիոնալ մի տեսակ։ Իսկ ամեն դեպքում այդ վտանգը չէր վախեցնում, նախադեպեր կային, նախորդ եւ մեծ եւ փոքր պայքարի տարբերակներ կային տարիներ շարունակ, օրինակ ինչպես արվեց եւ Էլեկտրիկ Երևանի ժամանակ եւ Սասնա Ծռերի պայքարի ժամանակ, ինչ եղավ հետո։ Վերջերս հաճախ եմ այդ մասին խոսում, որովհետեւ ես կարծում եմ, որ այդ պայքարը հասունացրեց ժողովրդին, բերեց ամեն դեպքում այս կետին։ Ինչ եղավ։ Եղավ այն, որ ամենաաչքին կնող մարդիկ ամեն մեկը իր չափով քիչ թե շատ պատժվեց, որից հետո այնուամենայնիվ մի որոշ ժամանակ հատկապես պատժված մարդկանց մոտ վախ է այսպես առաջանում, չնայած հետո այդ վախը փոխվում է վրեժխնդրության ավելի շատ։ Այսինքն դրանով հիմնական գործող թե հայտնի մարդկանց, թե այն մարդկանց, ովքեր կազմակերպել էին, այսպես իզոլացրեցին այդ դաշտից եւ ժամանակի ընթացքում նպատակին չհասավ։ Մի հրաշալի այսպես բում անելուց հետո վերջնակ որ կարող էր վերաճել համաժողովրդական շարժման չեղավ, որովհետև հենց սկզբից գիտեին ում է պետք արանքից հանել։ Այս դեպքում 150 հոգի, 150 հոգու հախից այսպես ասած դժվար չի գալ։ Այդ մտավախությունը չկար, Արմեն, որ ոչ միայն ինքս եմ գնում այդ վտանգին, այլ ինձ հետ տանում եմ իմ համար։ Իրականում չի եղել այդ մեծ հաշվով չի եղել այդ մտավախությունը, բայց եթե հենց սկզբից էլ մեզ վտանգների մասին էին ասում, բայց եթե մենք նստենք մտածենք վտանգների մասին, այս կյանքում որևէ բանով չպետք է զբաղվես։ Եթե մտածել դուրս չես գա, որովհետեւ հա, տնից էլ դուրս չպետք լուրջ պետք է տնից դուրս չկա, պետք է տանը նստել, փակվել։ Բայց կյանքը գիտենք, որ մարտահրավերներով լի է եւ պետք է մի քիչ էլ խենթ լինել, որպեսզի կարողանաս կյանքում ինչ որ փոփոխությունների հասնես։ Իդե մենք նաեւ հասկանում ենք, որ միայն մեկ չենք, իմ քայլը կա այնտեղ կա ճակատը, ես կարծում եմ մի քանի բան է կարևոր դեր խաղացել, սրանց մասին խոսել եմ մի քանի անգամ։ Նախ դաշտը մի տեսակ փլուզվեր էր ամբողջությամբ եւ Սերժ Սարգսյանը կարծես թե հայտնվել էր դեմ հանդիման միայն ինքը եւ հասարակությունը ընդդիմությանը հնարավորինս զրկել էր բոլոր հնարավորություններից եւ ռեսուրսներից, եւ մի տեսակ հայտնվել էր ընդդիմադիր դաշտը կարելի ասած փոշիացած իրավիճակում էր եւ այս պայմաններում իրական հեղափոխությունները եւի տեղի են ունենում, երբ որ դու հայտնում ես ամենածանր, երբ որ ոչ մի այլևս հույս չկա, որ ինչ որ մեկը քո համար անելու է, արդեն սկսում ես մտածել, լավ, ես պետք է անեմ, այդ մարդը ես եմ, երևի մենք հենց այդ իմ քայլի ու Մերժի Սերժինի ամբողջ փիլիսոփայությունը ավետ էր, որ դու քո քայլը անես, եկեք փորձենք կատարել եւ սկսես դա աշխատել, որովհետեւ երբ որ մենք սկսեցինք պատասխանատվություն վերցնել, տեսանք, որ էլի դաշնում մարդիկ կան, որ վերցրեցին։ Հաջորդը, որը կարևոր դեր է խաղացել, ես կարծում եմ, որ մենք երկու ծայրահեղության, որտեղ Հայաստանում մոտեցում է եղել, որ կամ զենքով պետք է լուծվել, կամ էլ այս մի կողմ ամենածայրահեղը, որ գնալ հացադուլի օրինակ, միայնակ գնալ հացադուլի, այսինքն միայնակ պայքար վերցնել քո վրա, փորձել ճնշում գործադրել, հա, մենք վերցրել ենք այս երկուսի կարծես թե մեջտեղը, եւ երկու կողմին էլ հնարավորություն է տրվել ամբողջ շարժումը, հեղափոխությունը գործողություններ կատարել ու մասնակցություն ունենալ ու որոշակի առումով նաեւ համոզված եմ, որ անվտանգության երաշխիքներ է տրվել, այսինքն քաղաքացուն ասել է խաղաղ անհնազանդ, բոլորը հասկանում են, որ եթե իրենք անհնազանդ են, մեծ վտանգ չի սպառնում, իհարկե բոլորս նաև հասկանում, որ սա ավտորիտար ռեժիմ է, դու կարող ես բռնվել, հայտնվել ոստիկանությունում կամ քրեական գործ հարուցեն, իմ դեմ էլ էին հարուցել, բայց ես համոզված եմ, որ հաղթանակ է լինում, որովհետեւ չի անհանգստանում, որտեղ են պահին էին բռնել, երբ որ մենք արդեն պիկի վրա ենք եւ մտածում եմ այլևս հնարավոր չէ, այս ալիքը կասեցին։ Երևի հա, իդեպ ամենասկզբից, այսպես ասած, մեզ շատ իգնոր էին անում։ Մեկ իդեպ մեզ քննադատում էին, որ տեսեք որևէ ոստիկանություն չի գալիս, Սարգսյանը ձեզ հաղթել է, նա ոչ մի ոստիկանություն չի ուղարկում, բայց երբ որ անհրաժեշտություն եղավ ոստիկանություն ուղարկել, հաջորդ էֆեկտ ունեցավ, ոստիկանությունը եկավ, էլի մարդիկ ավելացան, հա, բռնությունը բերեց նոր մարդկանց փողոց։ Այս առումով կարծում եմ, որ այդ գործիքները տարբեր ձևերով աշխատել է, հետո Սերժ Սարգսյանը
հիմնականում բացի 100 դրամից եւ մաշտոցի պուրակից, կարելի ասել բոլոր դրականություն չի։ հա, բոլոր քաղաքացիական նախաձեռնությունների մեծ հաշվով հաղթել է ինքը, ու մի տեսակ մարդիկ նաև զգացել են, որ իրեն ինչ որ մի պահ պետք է հաղթեն։ Ու այս շարժումը նաև հնարավորություն էր բոլոր քաղաքացիական նախաձեռնությունների, լինի դա չեք անցկացնի, լինի դա կենսաթոշակային օրինակ կամ լինի դա ուսանողների շարժումը, բոլորին հնարավորություն է տրվել Սերժ Սարգսյանի, այսպես ասած, հախից գալ այն նրանց համար, որում իրենք պարտվել են։ Բայց այդ նախորդ շարժումները, որոնք պարտու վերջերս էլի մեր հյուրերի հետ խոսում էինք եթերում այդ մասին, որ ինչն էր սխալը Սերժ Սարգսյանի, ինչու նա պարտվեց, քաղաքացիական այդ բոլոր շարժումները, որոնք նա կարողացել է հաղթել, հիմնականում եղել է Սերժ Սարգսյան ասելով մենք համակարգը նկատի ունենք, հա, նա հո միայնակ չէր ընկել բոլորիս ետևից, կարողացել է հաղթել կոնկրետ տեխնոլոգիաներով, այսինքն պարակտում մտցնել, վախեցնել տարբեր ուժերի գոյությամբ այնտեղ, սպառնալիք ու վաղ սպառնալիքի նկատմամբ, այսինքն հեսա հարցակվելու են, շուտ գնացեք եւ այսպիսի ինչ որ բաներ, տեխնոլոգիաները փաստորեն մնացել էին նույնը նաեւ այս անգամ, այսինքն չէին բարելավել, նորամուծություններ չէին եղել, իսկ ժողովուրդը արդեն դրան սովոր էր, որովհետեւ մի քանի անգամ խաբվել էր եւ շատ-շատերը որոշել էին, որ հաջորդ անգամ էլ սահմանի լարվածություն, չմոռանամ ասել, Մայդանի սպառնալիք ու քանի որ այդ նույն սպառնալիքները հնչել էին բոլոր շարժումների ժամանակ, այս անգամ արդեն ուղղակի ազդեցություն չունեցավ։ Այս անգամ պարզապես պետք է մի բան հասկանալ, նախ իրենք իշխանություններ սովորել էր ամեն մի պայքարից մի նոր բաներ սովորել, օրինակ տեխնոլոգիաներ օգտագործել, կեղծ ինֆորմացիա տարածել եւ այլ բաներ անել, բայց մենք եւս սովորել էինք եւ գիտեինք արդեն թե նա ինչպես է գործում ու մի հատ շատ մեծ մինուս ունեցել Սերժ Սարգսյանը, ինքը մեր հետ սկսել է պայքարել այն դիրքից, որ նա ուժեղ է եղել։ Իրան շատ ուժեղ ու վստահ ազգացել։ Դրա համար մեր համար մեծ դաշտ է բացվել աշխատել, այսինքն մենք 150 հոգանոց երթ էինք անում, փողոցներ էինք փակում, մտածում եմ դες երեխեքն են էլի թող ինչ ուզում են անեն, հա, բայց երբ որ հասկացել է, որ այս երեխեքին պետքա բռնել, արդեն ուշ է եղել, արդեն ջինը դուրս էր եկել ու ինքը չէր կարող որևէ բան անել։ Ես կարծում եմ հենց դա էլ կար, քանի որ մենք բոլորս եղել ենք հիմնականում թիմը 2-3 խմբում էլ, հա, եւ ճակատում, եւ իմ քայլում, եւ Մերժիր Սերժնում, բոլոր տեղերում փորձով մարդիկ են եղել, մենք բոլորս սովորել ենք մեր նախկին սխալներից ու տեխնոլոգիաներից։ Օրինակ, մենք փորձել ենք շատ դրական եւ հումորով կամպանիա անել, որը ագին դրական ազդել, գիտեք, որ մենք այդ կենսաթոշակի Սերժ Սարգսյան կենսաթոշակի համար գումար էինք հավաքել, մենք հայտարարել ենք, որ քաղաքացիները կարող են 10 դրամ տալ, եթե նրանք 20 տան, ապա 50%-ը տրվելու է Ալեքսանդր Սարգսյանին եւ այսպես հումորային բաներ էին կազմակերպել, որը քաղաքացիներին նաեւ մասնակից դարձեց ու կամաց ձնագնդի էֆեկտով տարբեր բաներ աշխատեց։ Հետո օրինակ Նիկոլի եւ իր թիմի քայլը, այսպես ամբողջ ընթացքում թեման թեժ էր պահում իր Facebook-ով, այստեղ էլ էլի Սերժ Սարգսյանը փորձել է անտեսել հիմնականում TV-ները եւ բանը փորձել են արգելափակել այս ինֆորմացիոն դաշտը, որը մի կողմից բացական է, մի կողմից դաշտ է բացել, որ մենք սկսենք մտածել, ավելի, այսպես ասած, ստեղծագործ լինենք եւ գտնենք լուծումներ։ Մի տեսակ զգում ենք, որ մեր դեմը ուժեղ է, մեծ է ուժը, դրա համար մենք պետքա շատ խելացի լուծումներ, հա, փոքր ռեսուրսներով մտածել լուծումներ։ Մերժիր Սերժին նախաձեռնությունը ի սկզբանե ինչ նպատակ ուներ եւ արդյոք հենց սկզբում դրած նպատակին հասավ, թե ընթացքում նպատակը սկսեց ասում են ախորժակ ուտելիս է բացվում։ Բնական նման բան եղել է։ Իդեպ մեզ համեղադրում են, որ այս շարժումը կարող է նաեւ աջակցություն լինի Կարեն Կարապետյանի ու մեզ ասում են, որ հեսա Սերժ, եթե հաջող, դե ամբողջ ասում են նման բան հնարավոր, բայց եթե հաջողվի Սերժին ուղարկել, Կարենն է մնալու ու դու Կարենի դեմ ինչ որ բան չէի կանել։ Մենք ասում ենք, որ Սերժ Սարգսյան եւ ՀՀԿ-ն դա համակարգ են, բայց այս պահին մենք թիրախավորում ենք Սերժ Սարգսյան, որտեղ որպես թիրախ Սերժ Սարգսյանը, այսպես ասած, իդեալական թիրախ է մենակ իրան վերցնելու, որտեղ եթե նկատել եք հիմնական մոբիլիզացիան
տեղի ունեցել Սերժ Սարգսյանի դեմ ավելի շատ հանրային մոբիլիզացիան հանրային մոբիլիզացիան ու ինքը այն ֆիգուրն էր, որի դեմ կարողանում ես դու կառուցել կամպանիա, շատ լավ է ստացում իր դեմ կառուցել կամպանիա, ու այդ կամպանիա մենք շատ լավ կարողացել ենք աշխատեցնենք իր ձախողումները պետական պարտք ավելացնել, տարածքային մարդկային կյանքի կորուստներ, աղքատություն եւ այդ բոլոր թեմաները մենք բերեցինք կամպանիան դարձել, հետո իր խոսքերը հավաքեցինք ու փորձեցինք նաեւ հումորային բան տալ, թեթև հումորային բանել տալ, որը սկսեց աշխատել մարդկանց վրա դրական ազդեցություն եւ ուշադրություն սկսեց գրավել։ Բայց նկատի ունեմ ի սկզբանե պատկերացնում եք, որ հասնելու եք այդ նպատակին։ Հիմա գամ դրան։ Եվ այդ պայմանները մեզ ասում էին, ասում ենք մեր մինիմում պլանը Սերժ Սարգսյանի տոնը փչացնելն էր։ Դա մինիմում պլանները, որ նրա վարչապետ դառնալը փչացնի։ Մաքսիմում պլաններ Սերժ Սարգսյանին տուն ուղարկելուց հետո, եթե փողոցում կա բավարար ռեսուրս, պահանջել Կարենի եւ ՀՀԿ-ի տուն գնալը։ Այսինքն Մերժիր Սերժին նախաձեռնությունը ասել է թե որ Սերժ Սարգսյանի հեռանալով չէր ավարտվում։ Մենք հասկանում մեզ երբ որ այսպես ասած ռեբրենդինգ արելու կարիք էլ չկար, որովհետեւ չկա Սերժ Սարգսյանը, բայց պայքարը դուք շարունակում եք։ Դրա կարիքը կար, եթե նկատել եք որոշակի խնդիր կա նոր սլոգան ստեղծել։ Մերժիր Սերժին, Արաքո քայլը Մերժիր Սերժին մի տեսակ ստացել է, բայց իդեպ մայիսի 1-ի ընտրությանը մենք էլի պետքա Մերժիր Սերժին ասենք, որտեղ Սերժ Սարգսյանը կուլիսների հետևից է մեր հետ խաղում։ Սերժ Սարգսյանը ընդհանրապես թույլ է առաջին գծում որպես խաղացող, դա կարող եք տեսնել 2017-ի ընտրությունը կամ պարլամենտական ընտրությունները եւ նաեւ այս վերջին խաղը, որ ինքը կուլիսների հետևից մեր հետ խաղաց, ավելի շատ ուժեղ է։ Կուլիսների հետևից Սերժ Սարգսյանը ավելի լավ է կարող, հրապարակային ինքը շատ թույլ է։ Կարող նույնիսկ Նիկոլի հետ հանդիպումը հրապարակային ամբողջությամբ ձախողեցինք, ու այդ առումով մենք հասկանում ենք, որ Սերժ Սարգսյանից հետո պետք է նույնիսկ նոր սլոգան մտածել, բայց արդեն ամեն ինչ շատ լավ էր գնում եւ սլոգանի միտեղ մենք մտածում ենք, որ ծնվելու է, բայց մի տեսակ դեռ սլոգանը չի ծնվել, բայց հարցը կամ էլ հուսով եմ, որ այնքան արագ կլինի հաղթանակը վերջնական, որ էլ կարիք չի լինի որևիցե բան մտածելու։ Ամեն ինչ շատ լավ ստացվեց։ Ես վստահ եմ, որ ավելի լավ ստացվեց, քան դուք սպասում էիք, բայց քանի որ շատ լավ ստացվեց, հետեւաբար տարբեր խոսակցությունների առիթ է տալիս, ինչ որ միֆ, ինչ որ միստիկ բան են մարդիկ այստեղ փնտրում, դեռ մինչև միստիկին հասնելը կարծում են, որ վստահ եմ շատ եք լսել այդ խոսակցությունները, ով է կանգնած այս շարժման ետևում, անկեղծ ասեմ, մինչև այստեղ գալ է 2 ժամ առաջ Ամերիկայի Միացյալ Նահանգներից զանգ ստացա, այդ է ինձ համար նորություն էր, բայց դու գիտես չէ, որ իրենց հետևում հրեաներն են կանգնած, Ամերիկան, Ռուսաստան ու տարբեր երկրներ լսել էի, բայց որովհետև միայն հրեաները կարող էին այսպիսի կատարյալ պլան մշակել։ Հիմա երբ ես զրուցում եմ ձեզ հետ, ինձ պարզ է դառնում, որ առանձնապես ի սկզբանե այսպիսի մեծ պլան չի եղել եւ մանրակրկիտ ամեն քայլը գծած չի եղել, թեպետ այդպես թվում է։ Իսկ քանի որ գծած չի եղել, բայց հասել ենք այս արդյունքի, դուք ինչ եք կարծում, ժողովրդինն է այս հաղթանակը, միանշանակ թե կազմակերպիչներին։ Այսինքն ժողովուրդը տարավ, միացավ ու ինքը տարավ արդեն իր ճանապարհով։ Կազմակերպիչները սկզբից ինչ որ պլաններ են ներկայացրել, որը իր առումով մինիմում է եղել, բայց երբ որ փողոցում մարդիկ են հայտնվել, պլանները եւ պահանջները սկսել են մեծանալ, դա շատ օբյեկտիվ պատճառ է։ Եթե փողոցում լինեին 1000 մարդ, օրինակ Սերժ Սարգսյանի պահանջներն նույնիսկ իմաստ չէր ունենալ, բայց եթե փողոցում կամ հրապարակում կա 200-250 հազար մարդ, այդ դեպքում դու կարող ես քո պահանջները միշտ online-էր, որովհետև սա հանրային պահանջ է, սա ժողովրդավարական ճանապարհ է եւ իշխանությունը պարտավոր է ենթարկվի։ Այս առումով կարծում եմ, որ հենց այդ պատճառով է, որ ամեն ինչ պլանավորված է, ընդհանրապես մոտեցում կա, որ պետքա շատ պլանավորես։ Ես կարծում եմ, որ արժե որոշակի տեսլականներ ունենալ, բայց պետքա շատ դինամիկ լինել։ Այս ամբողջ շարժման ամենամեծ հաջողությունն է եղել, որ մենք շատ դինամիկ ենք եղել։ Մենք երբեք նույնիսկ հանրահավաքները մի հրապարակից մի հրապարակ ենք թողել։ Սկզբից սկսել ենք ազատության հրապարակում, հետո չէ, ամենասկզբում սկսել ենք Երթ Կասկադից, հետո որ Նիկոլին մինչև իրենց գալը ազատության հրապարակում ենք արել
Նիկոլինք երբ որ եկել են Երևան, մենք Ազատության հրապարակում ենք արել հաջորդ այդ գիշերը տեղափոխվել ենք Ֆրանսիայի հրապարակ, Ֆրանսիայի հրապարակից մի պահ տեղափոխվել ենք Բաղրամյան, հետո իջել ենք Հանրապետության հրապարակը, շատ դինամիկ էր ամեն ինչ ու հենց այդ քայլերն էլ այդ բանը տվել է, հա, որ պետքա, այսպես ասած, քոչվորի նման պայքարել ես իշխանությունների դեմ եւ այդ տակտիկան շատ լավ աշխատել է եւ ինչքան մենք ավելի ուժեղ ենք դարձել, ինչքան շարժումը ուժեղացել է, բնականաբար պլաններն էլ ըստ դրա փոխվել են։ Մենք մեր բանում, մեր ուղեղներում բոլորս ունեցել ենք, որ եթե Սերժ Սարգսյանը գնաց, հաջորդը պետք է մոտավոր մերժենք Կարեն Կարապետյանին, եթե Կարեն Կարապետյանն էլ գնաց, հետո պետք է մերժենք ՀՀԿ-ին ազգային ժողով, բայց դրանք ամեն ինչը մենք հասկանանք, որ եթե հաջողվի ՀՀԿ-ին մերժել, հետո ում եք մերժելու։ Ինձ թվում է մերժելու բան չի մնալու, հիմա սկսելու է կառուցել, ընդհանրապես հեղափոխությունները այդպես են։ Դու սկզբից համակարգը, իդեոլոգիկ եւ ամեն ինչով քանդում ես եւ հետո սկսում ես կառուցել։ ՀՀԿ-ն այն վերջին պաշարված ամրոցն է, որ պետք է իրան տրոհել։ Իդեպ մայիսի 1-ին իրանց հումանիտար միջանցք էր տրվել, որ նրանք պատվով կարողանան հեռանալ, նրանք չգնացին այդ ճանապարհը, իրենց պաշարված պահեցին եւ Իսկ ինչու չգնացին, որովհետեւ այդքանը չէին գիտակցում, թե որովհետեւ տարբեր խոսակցությունների, որոնք համոզիչ են նույնիսկ երբեմն սպառնալիքներ են եղել։ Սերժ Սարգսյանի սպառնալիքն եղել, ես համոզված եմ, որ Սերժ Սարգսյանը իրենց մի վերջին անգամ սպառնացել է, որ գնացեք ինքնասպանության, գնացեք մեղ խփեք ձեր դագաղին, քաղաքական դագաղ սարքել Սերժ Սարգսյանը։ Ես չգիտեմ ինչի հետ է հույս կապել, թե նա մտածել է, որ մի շաբաթ ինքը հանգիստ է վերցրել, արդեն ինքը կարող է խաղի մեջ մտնել ավելի ռացիոնալ տրամաբանական եւ կարող է հաղթել։ Ես ինչպես հասկացել եմ, ինչպես իմ քաղաքական, այսպես ասած, հոտառությունն է ինձ հուշում, իրենք տեսել են, որ այս շարժումը սենց գալիս է սրբելով տանում է, հա, սրբելով սենց մաքրում է, իրենք փորձել են այդ ալիքի մեծ ալիքի դեմ ինչ որ մի սենց պատդեմ տան, ասեն հələ հանգստացեք, մենք ստեղ դեռ կանք, ինչ որ մի բան անելու ենք, բայց հասկացան, որ չաշխատեց դա։ Պարզապես փորձ էր, որը մի 4 որ նրանք ժողովրդին լավ չեն ճանաչում։ Ոչ միայն ժողովրդին չեն ճանաչում, ինձ թվում է Սերժ Սարգսյանը խաղալու բնավորություն ունի։ Իր այդ խաղալու բնավորությունը իրան տարել է այդ ճանապարհ, որ մի հատ էլ խաղ փորձի խաղա, ասենք այդ խաղալու մոլուցքը իր արկածախնդրությունը փնտրել, ու այդ արկածախնդրությունը շատ վատ է ազդել իր վրա։ Շատ վատ է այս դեպքում ազդել։ Առաջիկայում ընտրություններն են եւ ամեն դեպքում ինչքան էլ 3 մենք էլի տոնեցինք հաղթանակը, մինչեւ ուշ գիշեր ուրախություններ, երջանկություններ, բայց միևնույն է ինչ որ կասկած կա, այսինքն այդ խաղը, որ անընդհատ եղել է, վերջին վայրկյանին պլանները փոխվել են, տված խոստումները չեն պահվել, այս մասին այսքան մենք խոսեցինք, միևնույն է տված խոստումը ամսի 1-ին չպահվեց, ընդամենը 2 ժամ։ Բայց գիշերը արդեն հասկանալի էր, որ հնարավոր է նման զարգացում։ Այսօր դե հենց դա եմ ասում, 2 ժամ առաջ մտածում էի, որ ոչ մի զարգացում չի, 2 ժամ հետո խաղաքարերը փոխվեցին։ Հիմա այսօր արխիվում մի քանի օր կա, ձեզ մոտ կա այդ հանգստությունը, որ ամեն ինչ լինելու է այնպես, ինչպես որ դուք եք պլանավորել, թե այնուամենայնիվ թողել եք այդ պահեստային վիճակը, որ հանկարծ կարող է իրավիճակը դուրս գա։ Պահեստային վիճակը թողել ենք, բայց իմ մոտ շատ մեծ հանգստություն կա։ Ես համոզված եմ, որ կարծում եմ բոլորն են համոզված, որ հեղափոխությունը հաղթել է, դե ֆակտո հաղթել է հեղափոխությունը, այստեղ դե յուրե ֆիքսելու հետ որոշակի սահմանադրական կանոններ կան, որ մենք ուզում ենք հետևենք դրան եւ դրանով ֆիքսենք։ Իհարկե կարելի է մտածել սահմանադրությունից դուրս, հա, իշխանությունը համես ստիպում է, որ մենք սահմանադրությունից դուրս ինչ որ քայլեր մտածենք, անենք ու մեզ կարողանա մեղադրել, բայց մենք շատ ռացիոնալ ենք ու ամեն ինչ հասկանում ենք իրենցից ավելի լավ, քան իրենք են փորձում մտածել։ Մենք շարունակել ենք մնալ սահմանադրականության շրջանակներում։ Ես համոզված եմ, որ մեզ մնացել է մի փոքր դե յուրե ֆիքսել այս հաղթանակը։ Մնում է դե յուրեն, որովհետեւ մայիսի 2-ին ամբողջ հանրապետությունը պարալիզացվել է, ու ժամացույցի սլաքի պես պարալիզացվել է, ամեն ինչ ջոգում, որովհետեւ եթե նայեք Սերժ Սարգսյան 10 օր է ձգել, Կարեն Կարապետյանը 2 օր, հանրապետական 22 ժամ։
Հաջորդը ես չգիտեմ ով է հայտ ներկայացնելու ինչ որ մի բան անելու, բայց համոզված եմ որ շատ երկար իրենք չեն ձգելու։ Բոլորիս համար շատ լավ կլինի, որ հանրապետականներն ընդունեն, որ սա արդեն վերջացած խաղ է, դե յուրեից մի, այսպես ասած, հրաժարվեն, ընտրեն ժողովրդի տեխնացուին եւ մենք առաջ գնանք։ Ես համոզված եմ, որ դա լավագույն տարբերակն է, բոլորի համար չկա մի կողմ, որ իր համար վատ է, որովհետեւ երեք այն ինչ տեղի ունեցավ նաեւ իրենց տուն այցելելով եւ ամեն ինչ անելով։ Իդեպ դա շատերին է հետաքրքրում, արդյոք կազմակերպված էր ձեր կողմից, ձեր նկատի ունեմ այդ 3 թևերի, որ միացել են իրար եւ դարձել են այս շատ մեծ պայքարի գլուխը, թե էլի ժողովրդի ինքնակազմակերպման արդյունքներ։ Իրակ ես գիտեմ պատասխանը, բայց հերոստատիտողների համար։ Հիմնականում ժողովրդի ինքնակազմակերպումը դա մեր կողմից որից մեկին ինչ որ մի հրահանգ չի տրվում։ Իդեպ մենք այս իդեան քննարկել ենք, մենք դեռ տուն գնալու այցի իդեան մենք ունեցել ենք։ Մեր մոտ եղել է դա ես կարող եմ ասել ապրիլի 16-ի թե 17-ի ցերեկն են քննարկել, այդ դրանից հետո գնացել ենք ապակենտրոնացում, մտածել ենք, որ դա հնարավոր անել որոշակի մի փուլում։ Դա եղել է դրա մասին խոսել ենք տարբեր շրջանակներում, գաղափարը դարձել է համընդհանուր ու այնպես չի, այսպես ասել, բայց մեր կողմից հրանգավորել, որ ասել, այ դուք պետքա գնաք սրա դուք սրա տուն, այդպեսի բան չի եղել։ Գաղափարը ընդհանուր մեր մոտ եղել է, բայց այդ պահին որոշում ա եղել ու գնացել են արդեն։ Արմեն ջան, քիչ առաջ խոսում էինք այն մասին, որ համակարգը պետք է քանդել, այն իսկապես հնացած է, անկենսունակ, չի գործում եւ իր այն արդյունքները չտվեց, որը որ կարող էր տալ, որը որ ակնկալում էր ժողովուրդը։ Համակարգը քանդելը մի բան է, բայց բոլորս գիտենք, որ կառուցելը ամեն դեպքում էլի հեշտ բան չի։ Քանդելուց հետո արդյոք դուք պատրաստ եք որևիցե համակարգ կամ նույն համակարգը վերանորոգելու այդ գործընթացը։ Բնականաբար մենք չենք տեսնում, որ մենք այսպես ասած համակարգը sense ամբողջովին ավիրում ենք, հա, ու սկսենք ամեն ինչ զրոյից, անգլերեն incremental change են ասում, այսինքն փոփոխություններ որոշակի մասերում, հա, որոշակի բաներ քանդել ենք իմանալով ինչի համար են քանդում, որովհետև դա մեծ խոչընդոտ է մեր համար բարեփոխումներ կատարելու։ Գնացել ենք այդ համակարգի քանդել, բայց շատ բաների որ έτσι ձևով ձեռ չենք տվել ու մենք մտածում ենք, որ դրանք հետագայում նաև մեզ են պետք լինելու, որպեսզի կարողանանք կառուցենք այն մեր ցանկացած պետությունը։ Շատերը մտածում են, որ շատ դժվար է լինելու, հա, ու իսկապես հա դժվար գործ է լինելու, բայց ես շատ ավելի հեշտ եմ պատկերացնում այդ։ Համ լավատես եմ, համ էլ գիտեմ, որ ինչպես է հեշտ կարելի անել, հա, օրինակ, շատ կարելի է խաղի կանոնները պարզեցնել, շատ պարզեցնել, օրինակ համալսարաններին ազատություն տալ, համալսարանները երբևիցե չպահել քաղաքական իշխանության վերահսկողության տակ, օրինակ Սերժ Սարգսյանը խնդիր ունեցել, որ ինքը աջակցություն չի ունեցել հանրային, համալսարանը բերի խորհրդի անդամ լինի կամ խորհրդի նախագահ։ Մենք այդպեսի կարիք չենք ունենա համոզված եմ, ու համալսարան կարելի ազատականացնել, իրեն հնարավորություն տալ որոշելու ինքը ինչով է ուզում զբաղվի, եւ այս ապակենտրոնաց, քանի որ շարժում նաեւ ապակենտրոնացած էր, ես կարծում եմ, որ այս ապակենտրոնացումը բերելով կառավար իշխանության ներս կարելի է շատ մեծ արդյունքների հասնել, տարբեր բլոկերի մոդելներ կա համանշանակ։ Որոշակի մոդելներ ուսումնասիրված են, թե ինչպես որ այս հեղափոխություններ աննախադեպ հնարավոր է, որ մեր երկրի կառավարումը եւս լինի աննախադեպ ինչ-որ վերամուծություններ։ Իրականում ինձ թվում է շատ մեծ մասով մենք նոր բան չենք հեծանիվ չենք ունենում, մենք պարզապես կարող է մեր կոմբինացիան տարբեր տեղերից գործիքներ վերցնենք, հա, ու դրանք միասնաբար, հա, դնենք իրար կողք մի նոր պետության ձև ստանանք, բայց հիմնական սկզբունքներից մեկը դա ազատություններն են, քաղաքացու անհատական ազատությունները, բիզնեսում ազատականացումներ, մոնոպոլիաների վերացում, հա, հնարավորություն Դրանք գեղեցիկ են հնչում, բայց ելի ժողովուրդը երբեմն որոշակի հատվածներ թերահավատություն ունեն, արդեն այնքան կարծրացած է այդ մոնոպոլիզացիան, որ դժվար է պատկերացնում, որ կարող է ազատականություն լինել։ Ինչն է ինձ մեծ հույս տալիս, որ դա շատ հեշտ կարող ենք անել։ Մի հատ շատ պարզ բան։ Եթե հետևել եք այս ընթացքում, հարթակից հիմնականում ինչ հնչվում է, մարդիկ հետևում են դրան։ Դա նշանակում է, որ հարթակը ունի շատ մեծ լեգիտիմություն, իդեմս Նիկոլ Փաշինյանի։ Եթե Նիկոլ Փաշինյանը ասում է, օրինակ 8-15 փողոց փակեք, մարդիկ 8-15 փակում են։ Եթե հարթակից հնչում է, որ
առանց պետհամարանիշների մեքենա մի վարեք 20 ժամվա ընթացքում 15-ից 20 ժամվա ընթացքում այդ հարցը ամբողջ Երևանում իշխանությունը դե ֆակտո Նիկոլ Փաշինյանի ձեռքին է արդեն երկար ժամանակ, օրեր, շաբաթներ։ Հա, միանշանակ այդպես է, ուսա նշանակում է, որ իշխանության համար շատ կարևոր է լեգիտիմությունը։ Ու եթե իշխանության դու արդեն նաև դե յուրե իշխանություն ունես, ու մարդկանց ասում ես, որ խաղի կանոնը սա է, բոլորդ հնարավորություն ունեք ներմուծել շաքարավազ, ներմուծել բանան։ Այդ պահից սկսած բոլոր քաղաքացիները դա ընդունում են խաղի կանոն։ Իսկ պետական համակարգին ասում ես դուք որևէ մեկին չեք խանգարում։ Եթե դուք խանգարեցիք, 2 վայրկյան հետո ձեր աշխատանքը կորցնեն։ Եթե որևէ պետական աշխատող որևէ մի քաղաքացու շաքարի ներմուծմանը խոչընդոտեց, հենց իշխանությունը իմացավ դրա մասին 5 րոպեվա մեջ դուք աշխատանք եք կորցնել։ Սա շատ պարզ բան է, այսպես աշխատող։ Հրաշալի է, շատ պարզ բան է, բայց նույն ներքին գործերի նախարարության աշխատակիցների, որոնք տարիներ շարունակ սովոր են համագործակցել իշխանության հետ, ուրիշ բոլոր այդ ստրուկտուրաները, կառույցները, որոնք սովոր են, նրանք արդեն դա իրենց ապրելակերպն է, այդ հեղափոխությունը ինչ աստիճան եւ արագ պիտի լինի, որ կարողանան, այսինքն ինչպես եք մտածել, որքան ժամանակում նրանք կհարմարվեն նոր պայմաններին։ Իհարկե շատ մարդիկ կարող է չհարմարվեն ու ես կարծում եմ, որ ահագի մարդիկ կան, որ պետք է հեռանան համակարգից, որ իրենք ունեն շատ բացական իմիջ հանրության մոտ եւ սուտ ասելը եւ բազմաթիվ բաներ եւ իրանք պետք է հեռանան այս համակարգից։ Իսկ կան կադրեր, որոնցով կհամալրվի այդ բաց տեղերը։ Հա, Հայաստանի Հանրապետությունում կա բավարար բոլոր տեսակի կադրերը, որպեսզի այս երկիրը կարողանան ղեկավարել։ Չպետք է կարծել, որ այս հանրությունը այդպես շատ թույլ է, էլի։ Մենք արդեն իրավունք այլևս չունենք այս հանրությունը շատ խելացի է, մեր կոլեկտիվ խոհեմությունը եւ իմաստությունը համոզված եմ, որ շատ բարձր մակարդակի է, ու ես միշտ այս հավատը ունեցել եմ։ Ես նաև այս պատճառով որ մտածել եմ, որ մենք հնարավորություն ունենք հաղթելու։ Կոլեկտիվ իմաստությունը շատ բարձր մակարդակի է, եւ այդ կոլեկտիվ իմաստությանը զուտ խանգարում էր իշխանության այդ փակ պահելը։ Մենք հենց այս օթերը բացեցինք, այսպես ասած, ազատությունը հենց մտավ, ինչպես ազատությունը մտել է բոլորի սերտը, եթե համակարգն է սկսեց ազատ լինել, ապա շատ կարճ ժամանակում, ես չեմ ասում բոլոր խնդիրները միանգամից լուծվելու է, բայց բոլոր նախադրյալները կան, շատ հեշտ գնալ բարեփոխումների, հանրության պատրաստակամությունը կա օգնելու, բազմաթիվ մարդիկ շարժման բոլոր անդամներին համոզված են, որ գրում են ես ստանում եմ, ես համոզված եմ բոլորն են ստանում, որ պատրաստակամ ենք ձեզ օգնելու, այս երկիրը կառուցելու։ Սերժ Սարգսյանի խնդիրն եղավ, որ փակել է այդ համակարգը։ Ինքը փակ ապայել չի թողել, որ մարդիկ զարգացնեն իրենց իդեաները, հնարավորություն չի տվել ազատ լինելու։ Այդ խնդիրները հիմա եթե դրանք լինի, շատ արագ կարելի է ոտքի կանգնել։ Արմեն ջան, բազմաթիվ մարդիկ կան, ովքեր իրենց թույլ չեն տալիս, ամաչում են, գրել, կապվել, բայց ունեն շատ գաղափարներ, հետաքրքիր դիտողություններ կամ, չգիտեմ, այսպես տարբեր տեսակի առաջարկություններով սիրով հանդես կգային։ Արդյոք որևիցե հարթակ կստեղծվի, որպեսզի ցանկացած մեկը իմիջիայլոց շարժման ընթացքում շատ նաև գովելի էր եւ հետաքրքիր ձեր բոլորի օպերատիվությունը, ես չեմ հասկանում դուք ինչպես եք կարողանում այդքան զբաղվածության եւ հոգնածության մեջ բոլորին պատասխանել եւ բոլոր հարցերին պատասխանել, բայց այդ նույն սկզբունքով, բայց ավելի մեծ մասշտաբներով, որպեսզի եւ բողոքը լսվի եւ առաջարկությունը լսվի, ինչ որ տարբերակ արդեն ամենամեծ ուժը մեր նաև այստեղից է եկել, որ մենք մարդկանց խնդիրների հանդեպ պատասխանատու ենք եղել, մենք հասկանում ենք, որ մենք ինչ անում ենք, դա մեր համար չի, որ մենք ինչ մտածում ենք, ճիշտ է, այդպես անենք։ Բազմաթիվ խնդիրներ կան, որ կարող է մենք չտեսնենք, որտեղ մենք այլ կողքից ենք նայում։ Դրա համար բաց լինելը ամենակարևոր բանն է։ Հարթակը որպես այդպեսի ես մտածում եմ, որ մի քիչ եթե հանգստանանք, նույնիսկ եթե այդպեսի մարդիկ կան, այսպես ասած, մի քիչ ամաչում են մեզ չեն մոտիկանում, իսկ թվում է մենք ենք իրեն մոտիկանալու, հաստատ մի տեղից մեզ կասեն, որ եթե ինչ որ մասնագետ եք ման գալիս, այս ինչ մարդ է, այս ինչ տեղում է, Հայաստանը շատ փոքր երկիր է, եւ ես համոզված եմ, որ նաեւ մենք կարողանալու ենք մեր ամբողջ կադրային այդ բանը համալրել նաեւ Սփյուռքից, Սփյուռքում էլ կան ագին մասնագետներ, ովքեր հետաքրքրված կլինեն։
եւ եթե իրենց հնարավորություն տրվի, ապա կտեղափոխվեն Հայաստան եւ կկատարեն այդ աշխատանքը։ Ես կարծում եմ, որ ժողովրդավարական սկզբունքները դա ամենակարևոր գործիքներն են, որ մեզ օգնել են մինչեւ հիմա հաջողելու եւ հետագա հաջողելու համար միայն այդ տարբերակը պետքա պահել։ Ժողովրդավարություն ասացիք, մի բան հիշեցի։ Իշխանությունը այս ամբողջ ընթացքում մասնավորապես, ցավոք սրտի անընդհատ իշխանություն ասելով շատերս նկատի ունենք Հայաստանի Հանրապետական Կուսակցությանը, այնքան այդպես գերիշխանություն է փաստորեն եղել, եւ պայքարի ամենասկզբից մինչեւ այդ չարաբաստիկ ամսի 1-ը եւ դրանից հետո էլ անընդհատ ակնարկում է խոսքի մեջ Գուցե ինձ է թվում, չնայած ես վերջերս հասկացա, որ միայն ինձ չի թվում, էլի մարդիկ կանում այդպես է թվացել, անընդհատ ինչ-որ տեղ է թողնում, որ կա ինչ-որ բան, որի մասին ժողովուրդը չգիտի եւ դա շատ վտանգավոր է եւ դուք արկածախնդրության եք հիմա դիմում, որովհետեւ կա ինչ-որ մի բան, որի մասին ժողովուրդը չգիտի եւ գիտեն միայն Հայաստանի Հանրապետական Կուսակցության անդամները։ Նախ, չգիտեմ, իմ կարծիքով սա հակասում է ժողովրդավարության սկզբունքին, որովհետեւ եթե կա ինչ-որ մի բան եւ վտանգավոր է, ենթադրում եմ, որ ժողովուրդը պիտի դա իմանա։ Եթե չկա այդպիսի բան, ճիշտ չի ժողովրդին այդպես խաղացնելը։ Ձեր տեսակետը։ Ես կարծում եմ ավելի շատ համոզված եմ, ավելի շատ երկրորդ տարբերակն է, որովհետև իրենք միշտ աշխատել են փակ։ Իրենք չեն հիմնականում հասկացել, թե ժողովրդի իշխանությունը, ժողովրդի ուժը ինչքան մեծ է եւ դու ինչպես կարող ես այդ պոտենցիալը օգտագործել։ Հիմա իրենք մի հատ ուրիշ խնդիր ունեն, վստահության խնդիր ունեն։ Հարթակը, օրինակ, երբ որ հարթակից խոսք է հնչում, հարթակի խոսքը մարդիկ ընդունում են, որովհետեւ հարթական ամբողջ process-ի ընթացքում հանրության հետ անկեղծ է եղել։ Որևիցե բան հանրությանը չի խաբել։ Ինչ որ որոշվել փորձել է կատարվի, հանրությանը տեղակայել ու հանրությանը նաև ներգրավել է տարբեր ձևերով, հա, որևիցե փուլում, նույնիսկ մեր նախաձեռնությունը հենց սկզբից սկսել ենք, մենք քննարկումներ ենք ունեցել տարբեր մարդկանց հետ, երբ որ 13-ից Նիկոլա եկել է, նույն ձև շարունակել ենք, երբ որ մենք միացել ենք, շարունակել ենք էլի պահել։ Համերաշխեք իրար հետ այդ 3 առանձին խնդրով։ Նայեք 100% համարաշխությունը ամենավատ բանն է, բայց ինձ թվում է մեր ժամանակի սղությունը դրել է այնպիսի իրավիճակի մեջ, որ հասկանանք, որ անիմաստ հարցերի շուրջ չի կարելի կենտրոնալ։ Ես մի հատ ֆանտաստիկ բանի վրա եմ նաև զարմացել, որը այս վերջերս շատ եմ խոսում։ Մեծ խումբ են երևի, տենց 20-25 օրինակ ասեմ, 20-25 մարդ կա այս ամբողջ բանում, կամ կարող ասնել մինչև 50-ի, հա։ Այս 50 մարդը իրականում իրար հետ շփվելու գրեթե ժամանակ չի ունեցել։ Մենք Նիկոլի հետ որպես երկու թիմ հանդիպել ենք ամսի մարտի 30-ին, երբ որ իրենց ծրագիրն էին ներկայացում, մինչև քայլերթը սկսել է։ Հանդիպել ենք ամսի ապրիլի 10-ին, ապրիլի 13-ին եւ դրանից հետո երբ որ եկել ենք Երևան, բոլոր ժամանակը մենք Երևանի տարբեր տեղերում ենք եղել, ինչ որ պահել եղել է միասին ենք եղել, հիմա մի ժամ առաջին ենք հանդիպում են սկսել ես էստեղ եմ, այսինքն մենք տարբեր տեղերում ենք եղել, բայց այնպիսի հարմոնիա է եղել, որ մինչև հիմա նույնիսկ հարթակը չի պլանավորվել ով ինչ է խոսել, բայց այնպիսի հարմոնիա է եղել, որ բոլորս մի այսպես ասած ընդհանուր գծի մեջ ենք խոսացել, հիմնական մոտեցում, մինչև հիմա կարող է հիմա մարդիկ ինչ որ բաներ գտնեն, բայց մինչև հիմա հանրային դժգոհություն չի եղել, օրինակ ասեն Նիկոլը այսպիսի բան ասել, Դավիթ Սանասարյանը իր հակառակն է ասել, այդպիսի բան ընդհանրապես չի եղել ու եղել են բազմաթիվ հարցազրույցներ, այս բոլորը, ասենք կամ Արայիկ Հարությունյանը կամ Ռուբենը, բոլորը տարբեր տեղերում խոսացել են, բայց այնպիսի հարմոնիա է եղել այս մարդկանց։ Գրեթե նույն բաներն ենք խոսացել, մենք ինչ որ զգում ենք, ինչ որ ինտուիտիվ մակարդակում բոլորը զգում էին, որ ինչա պետք խոսալ ու պետք է չէր իրար հետ քննարկել։ Արմեն ջան, ես կարծում եմ, որ ժողովուրդը այնուամենայնիվ կարիք ունի ձեզանից լսելու գնահատականը, ինքնակազմակերպման այդ բարձր մակարդակի, որովհետև այս ընթացքում շատ բաներ ինքնուրույն ձեռնարկել դրանով օգնելով ոչ միայն մասնակցելով, այլ նաև օգնելով շարժմանը, հա, տարբեր խմբավորումներ ամեն մեկը իր մասնագիտության շրջանակներում ինքնուրույն առանց դες տեղյակ պահելու արել է ամեն ինչ։
վստահ եմ, որ կուզենար իմանալ արդյոք դուք դա նկատել եք թե ոչ։ Միանշանակ նկատել ենք, այդ ամեն ինչը նկատվում է Facebook-ում գրեթե ամեն ինչ կա ու չեմ ասում ենք ամեն ինչից տեղյակ ենք, բայց ցանկացած բանի, ասենք տրակտորները երբ որ բերում իրար կողք են կանգնեցնում, այսպես սրտիկ են սարքում, երաժիշտներն են դպրոց դուրս գալիս նվագում փողոցում քայլելով, երեխաներն են փողոցում նստում իրենց փոքր մեքենաներով, նարդի են խաղում իրար ավտո միացրած, բաներ են պաստառներով են գալիս, այդ ամեն ինչը մենք շատ տեսնում ենք ու դա մեզ շատ ոգևորում է եւ մենք շատ շնորհակալ ենք բոլորին, ովքեր մասնակցություն են ունեցել ու իրենց ներդրումն են ունեցել այս հեղափոխություն, որտեվ 25 հոգով այս ահռելի մեծ գործը կամ 50 հոգով այս ահռելի մեծ գործը հնարավոր չէ լինի միլիոնների աշխատանք, նույնիսկ այն մարդիկ, որոնք դուրս չեն եկել, տանից են անում։ Երբեմն մենք նույնիսկ սկզբից մեզ ասում էին Facebook-ում շատ մարդ կա քննարկման դուրս չէր գալիս, միշտ իմ ասում, ժողովուրդ, այդ մարդիկ մեզ ահագին օգնում են, երբ որ Facebook-ում նստած, պարզապես ինչ որ բան են շեյրանում կամ գրում են, եկեք բոլորից շնորհակալ ցանկացած մարդ, որը այս պահին ինչ որ ձևով օգնել է, բոլորին մեծ շնորհակալ ենք, որտեղ այս հաղթանակը չէր լինի, էլի մենք Այս ընթացքում մեզ հատկացված եթերաժամը մոտեցավ իր ավարտին, բայց այս հարցն եմ ուզում տալ կամ գուցե սա ինչ որ հարց չի կամ հարց է, չգիտեմ։ Այս ընթացքում արդեն այնքան Նիկոլ Փաշինյանը դարձավ ժողովրդի խորհրդանիշը եւ ժողովուրդը շատ մեծ հոգատարությամբ է վերաբերվում նրան, այնպեսի, որ այդպեսի բան աննախադեպ է, չի եղել երբեք, վայ Նիկոլը հազում է, վայ Նիկոլը հոգնեց, վայ Նիկոլը այսպես, ու հիմա ես գիտեմ, որ բոլորին ավելի շատ անհանգստացնում է Նիկոլ Փաշինյանի անվտանգությունը։ Կարելի է արդյոք ասել, որ ցանկացած քայլ Նիկոլ Փաշինյանի նկատմամբ ուղղված է ժողովրդին, որովհետև ժողովուրդը դա այդպես է ընդունում, հաշվի առնելով մայիսի 1-ի հարցաքննությունը, մենք դրան արդեն հարցաքննություն ենք անվանում, ամեն մեկին թվում էր, թե այդ վիրավորանքը, այդ հեգնանքը իրեն է ուղղված, ոչ թե Նիկոլ Փաշինյանին, արդեն այդպես սերտաճել են իրար ժողովուրդը։ Իրականում Նիկոլ Փաշինյանը իսկապես դարձել է ժողովրդի ներկայացուցչական մարդ է, այսպես ասած, ինչի է կոչում ժողովրդի տեխնոց, իսկապես բոլորը միասնական ուզում են Նիկոլ Փաշինյանին տեսնել վարչապետ, ու հա, անվտանգությունը բնականաբար բոլորին հուզում է, ինձ նույնիսկ Սփյուռքից են տարբեր տեղերից գրում, դեղեր են ուղարկում Սփյուռքից ինձ, որպեսզի փոխանցեմ, այսպիսի բաներ է տեղի ունենում, հա, շատ ունիկալ իրավիճակ է աշխարհի բոլոր տեղերից անհանգստացած են, որտեղ մի տեսակ ամբողջ ուշադրությունը, ամբողջ լեգիտիմությունը սևեռվել է Նիկոլ Փաշինյանի վրա եւ բոլորի մտահոգում է, մեզ էլ բնականաբար մտահոգում է իր անվտանգությունը, բայց ես համոզված եմ, որ մենք գտնում ենք մի այնպիսի իրավիճակում, որ հանրության կողմից իր անվտանգությունը պաշտպանված է, մարդիկ շատ ուշադիր են եւ ամեն ինչ անել են որպեսզի դալին։ Ես դալին հանրության խոսքն եմ ուզում ձեզ փոխանցել, քանի որ այս երկու կողմերը հանդիպել են, հանրությունը ընդունում է այդպես, որ ցանկացած բան ձեր դեմ արված է իր դեմ եւ ամեն ինչով անհանգստացած է ու պատրաստ է նախ լծվել բոլոր գործերին, նախ ցանկացած բանի պատրաստ է, միայն թե միասին ձեր նախաձեռնությամբ սա վերածվեց փաստորեն համաժողովրդական, գրեթե համազգային շարժման, որտեղ Սփյուռքն է միացել ու բոլորս պատրաստ ենք թե անվտանգության նկատմամբ։ Իրականում էս շատ կարևոր է, շարժումը ոչ միայն մի քանի հոգու նախաձեռնություն, անհատական մակարդակով բոլոր քաղաքացիները սահմանում են իրենց շարժումը։ Հեղափոխության ամենամեծ հաջողություններից մեկը հենց սա է, որ քաղաքացին սահմանում է իրանը եւ հոգ է տանում։ Իմիջիալոց յուրաքանչյուրին թվում է թե հենց ինքը մեծ ներդրում է ունեցել։ Ես շատ ուրախ եմ ու ես համոզված եմ, որ այդպես է, հենց իրենց այդ մոտեցումը ամենամեծ ուժն է այս հեղափոխության։ Ես դրա համար ով ուզում է հայտ ներկայացնի, ես համոզված եմ, որ քաղաքացուն է այս հեղափոխությունը ու իրենից չեն կարողանալու խլել։ Ոչ մեկ չի կարողանալ մոտիկանալ որևէ քաղաքացու ու խլի այդ հեղափոխությունը, որովհետև սա արդեն Իրանն է, ինքը ներդրում է ունեցել ու ինքը պատրաստ է փողոցում մի ամիս էլ կանգնի, պատրաստ է ինչ որ բաներից զրկվի, բայց իր հաղթանակը պահի։ Սա ամենակարևորն է եւ սա է պատճառը, որ ես համոզված եմ, որ մենք արդեն հաղթել ենք, այո, ես ներողություն եմ խնդրում մեր անձնակազմից, որովհետև եթերաժամը ավարտվել է, բայց օգտվելով իմ ազատության իրավունքից վերջին
Առաջին հարցը այո կամ ոչ։ Ուղղակի այո կամ ոչ։ Սուրտի հետ կապված։ 3 չէ։ Հատուկ դարձել է սովորություն։ 3 իմ հյուրն էր այստեղ դերասան Սարգիս Գրիգորյանը եւ նա մի առաջարկությամբ հանդես եկավ մայիսի 8-ին հանրահավաքի բոլոր մասնակիցները որպեսի կրեն սպիտակ շապիկներ։ Բոլորը, որպեսի երբ դրոնը վերևից նկարի, յուրահատուկ պատկեր ստացվի ու ընդհանրապես մենք աշխարհին արդեն հասցրել ենք զարմացնել այդ հարցում միասնականությամբ այդ մաքրության սիմվոլով եւս կոչ անենք, որ մաքրությունն ու բարությունը կփրկի աշխարհը։ Համաձայն եք այդ գաղափարի հետ թե ոչ, այո կամ ոչ։ Թողեք ոչ ասեմ ու ասեմ թող հանրությունը որոշի այդ բանով, էլի։ Ձեր գալիս է գաղափարը, մենք միևնույնն է դրել ենք քննարկման, հանրությունը որոշում է։ Ինձ բազմազանություն ավելի է դուր գալիս, քան թե միատարությունը։ Հետաքրքիր տարբերակ է, այդպիսի կարծիքներ էլ կային իմիջայլոց, դրա համար մենք շարունակենք քննարկումը եւ տեսնենք ինչ կստացվի։ Շատ շնորհակալ եմ։ Ձեզ նույնպես։ Շնորհակալ եմ ոչ միայն այսօրվա եթերի համար, այլ հավատի, այն որ հավատացիք, որ մեկ երիտասարդն էլ, մի խումբ երիտասարդներն էլ կարող են միանալ ու փոխել ոչ միայն իրենց երկիրը, այլ ամբողջ աշխարհը։ Հավատացնում եմ, սա փոխել է աշխարհը։ Մենք դեռ կտեսնենք դնել երկրի հեղինակությունը այնպիսի մակարդակի վրա, որպեսի հաշվի արդեն նստեն, կարծիք հարցնեն, խորհուրդ հասնեն։ Սա մեզ բոլորիս մոտ ստացվեց։ Շնորհակալություն ամենի համար։ Իմ հյուրներ քաղաքագետ Մերժիր Սերժին նախաձեռնության համակարգողներից Արմեն Գրիգորյանը